Հիմա ուզում եմ ներկայացնել հանրապետությունում գիշերային ժամերին սպասվող նվազագույն ջերմաստիճանները, որոնք կդիտվեն հունվարի առաջին տասնօրյակում, ինչպես արդեն նշեցի, արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման դեպքում։ Այսպիսով, Շիրակում հունվարի առաջին տասնօրյակում գիշերային ժամերին ջերմաստիճանը կնվազի մինչև -25-ից 30 աստիճան։ Կոտայքի լեռնային գոտիներում մինչև 20-ից 25 աստիճան ցուրտ է սպասվում։ Կոտայքի նախալեռներում ջերմաստիճանը կհասնի -14-ից -17-ի, Գեղարքունիքում մինչև -20-ից 25-ի, Լոռիում -17-ից -20-ի, Տավուշի նախալեռնային հատվածներում -14-ից 18-ի, Տավուշի ցածրադիր գոտում -12-ից 16-ի, բավականին ցածր ջերմաստիճաններ կգրանցվեն նաև Արագածոտնի լեռնային գոտիներում, -24-ից 27 աստիճան սառնամանիք է կանխատեսվում։ Արագածոտնի նախալեռնային հատվածներում սպասվում է մինչև -14-ից -18, Արարատի նախալեռներում օդի ջերմաստիճանը կիջնի մինչև -14-ից 17, Արարատի ցածրադիր գոտիներում -12-ից 16, Արմավիրի մարզում -12-ից 16, Վայոց ձորի լեռնային գոտիներում սպասվում է մինչև -20-ից 23 աստիճան սառնամանիք, Վայոց ձորի նախալեռներում -12-ից 16 աստիճան, Սյունիքի լեռնային գոտիներում -20-ից -25 աստիճան, Սյունիքի նախալեռներում -17-ից -20 և Սյունիքի հովիտներում -11-ից -15։ Երևանում նվազագույն ջերմաստիճանը հունվարի առաջին տասնօրյակում կանխատեսվում է -15-ից 17 աստիճան։ Բայց, ինչպես նշեցի, երկրորդ տասնօրյակից սկսած գերակշռող կդառնան հարավարևմտյան արևադարձային տաք օդային հոսանքները, որոնց ներթափանցման դեպքում ցերեկային ժամերին կարձանագրենք հետևյալ առավելագույն ջերմաստիճանները։ Այսպիսով, Շիրակ +2, +5, Կոտայքի լեռնային գոտիներ +2-ից +5, Կոտայքի նախալեռնային հատվածներ +4-ից +7, Գեղարքունիք +2-ից +6, Լոռիում +10-ից +13 աստիճան, Տավուշի նախալեռնային հատվածներում +12-ից 15 աստիճան, տաք կլինի Տավուշի հովիտներում +13-ից 16 աստիճան, Արագածոտնի լեռնային գոտիներում ջերմաստիճանը կհասնի +1-ից +4 աստիճանի, նախալեռնային հատվածներում +4-ից +7, Արարատի նախալեռներում +4-ից +8, Արարատի ցածրադիր գոտում, այդ թվում նաև Արմավիրում +5-ից +9, Վայոց ձորի լեռնային գոտիներում սպասվում է մինչև +3-ից +6, Վայոց ձորի նախալեռներում +6, +10, Սյունիքի լեռնային շրջաններում +2, +5, նախալեռնային հատվածներում +10, 14 և հովտային գոտում +12, +16։ Երևանում առավելագույն ջերմաստիճանը հունվարի երկրորդ և երրորդ տասնօրյակին կարող է հասնել մինչև +7, +9 աստիճան։